Նիկոլ Փաշինյանը հյուրընկալել է ՀԱՊ Խորհրդարանական Վեհաժողովի խորհրդի նիստի մասնակիցներին, ՀԱՊ Խորհրդարանական Վեհաժողովի նախագահ, Ռուսաստանի Պետդումայի նախագահ Վյաչեսլավ Վոլոդինի գլխավորությամբ. В этом контексте, конечно же, роль Совета парламентской ассамблеи. Այս համատեքստում իհարկե խորհրդարանական վեհաժողովի խորհրդի դերը հնարավոր չէ գերագնահատել, քանի որ ՀԱՊԿ-ը փաստացիային քաղաքական պլատֆորմն է, որտեղ բոլոր այս հարցերը պետք է քննարկվեն։ Խորհրդարանական ֆորմատը ստեղծում է դրա համար առավել լայն հնարավորություններ։ Փաշինյանը հայտնել է, որ ՀԱՊԿ-ը շատ կարևոր հարթակ է ապագայի տեսլականով կիսվելու և ՀԱՊԿ մեխանիզմները դարձնելու առավել արդյունավետ ճգնաժամային իրավիճակներին արձագանքելու համար։ Это одна из тем, которая очень важна и для нашей страны. Սայն թեմաներից մեկն է, որը շատ կարևոր է մեր երկրի ընդհանրապես կազմակերպության համար։ Որպես նախագահող պետություն մենք այս խնդիրը համարում ենք մեր նախագահության առաջնահերթություններից մեկը, և հույսում եմ, որ մեզ կհաջողվի այդ հարցի շուրջ գալ կոնկրետ որոշումների։ Վյաչեսլավ Վոլոդինը հայտնել է, որ խորհրդի նիստը հնարավորություն է տալիս մշակել որոշումներ և զարգացնել հարաբերությունները երկրների միջև։ Երբ խոսում ենք օրենսդրությունների ներդաշնակեցման մասին, առաջնահերթին դա վերաբերում է ահաբեկչության, էքստրեմիզմի դեմ պայքարին, ռազմաքաղաքական համագործակցությանը, խաղաղապահ ուժերի գործունեությանը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև ձևավորված սահմանազատման և սահմանային անվտանգության հանձնաժողովի գործունեությանը, տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, Ադրբեջանում միջև օրս պահվող հայ ռազմագերիների, պատանների և այլ քաղաքացիական անձանց վերադարձի ուղղությամբ իրականացվող քայլերին։ Վարչապետը կարևորել է միջազգային հանրության աջակցությունը։ ՀԱՊ Խորհրդարանական Վեհաժողովի խորհրդի նիստի մասնակիցներին ընդունել է նաև ԱԺ նախագահը, Ալեն Սիմոնյանն ընդգծել է ՀԱՊԿ ճգնաժամային արձագանքման մեխանիզմների կարևորությունը։ До этого Армения была в ситуации, когда мы ждали, что механизмы заработают. Մինչև այդ Հայաստանը մի իրավիճակում էր, երբ մենք սպասում էինք, որ մեխանիզմները կաշխատեն, բայց ցավոք դա տեղի չունեցավ։ Ազգային ժողովի նախագահն անդրադարձել է ՀԱՊԿ պատասխանատվության գոտում իրավիճակին, նշելով, որ կազմակերպության անդամ պետությունները շարունակում են բախվել նոր մարտահրավերների ու սպառնալիքների։ Լարված է մնում նաև իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ К сожалению, Азербайджан продолжает вести довольно агрессивную политику в отношении Армении. Ցավոք Ադրբեջանը շարունակում է բավականին ագրեսիվ քաղաքականություն վարել Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ։ Մտահոգություն է առաջացնում ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժումը Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների պատասխանատվության գոտի։ Հուսով ենք, որ ռուսական խաղապահ զորախմբի ներկայացուցիչները, որոնք առանցքային դեր ունեն Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության անվտանգության ապահովման գործում, կվերականգնեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության ստատուս քվոն։ Ալեն Սիմոնյանն ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածքային վեճ չէ, այլ Լեռնային Ղարաբաղի հայերի իրենց հայրենիքում անվտանգ ապրելու իրավունքի հարցն է։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խաղաղ գործընթացի առաջմղման գործում առանցքային դեր պետք է խաղա ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը։ Նանե Մանուկյան, Նայիրի Մուրադյան, ժամը լրատվական։